ժամանակակից տեղեկատվական կայքերի մեծամասնությունը գնում է նրան, որ իր վիդեո բովանդակությունը արդեն այցելուին է ներկայացնում ռեալ ժամանակում, այսինքն այսպես կոչված օնլայն ռեժիմ։ Անկյունում բարձ երեք հեռուստաընկերությունը, ունենալով սեփական արտադրության բազմաթիվ հաղորդումներ և ունենալով այն ուղիղ եթերում կայքում ներկայացնելու իրավունքը, նախկինում այդ հնարավորությունը չուներ տեխնիկապես։ Այժմ անկյունում արդ երեք հեռուստաընկերության եթերին հետևել կարող են ոչ միայն Ալավերդիում ու Հարակից գյուղերում։ Կայքի վերազինումից հետո մի շարք փոփոխությունների հետ ավելացել է նաև եթերին օնլայն հետևելու հնարավորությունը։ Ցանկացած ժամանակ ու ցանկացած տեղում մեր եթերին հետևել ցանկացողները կարող են պարզապես այցելել անկյուն 3.am կայք և սեղմել ուղիղ եթեր հղումը։ Հեռուստաընկերության կայքն ստեղծվել է 2010 թվականին։ Հեղինակը Պետանետ ընկերության տնօրեն Սամվել Բեկտաշյանն է, ով այն համոզմանն է, որ պետք է անընդհատ հետևողական լինել և կայքը պահել ժամանակին համընթաց։ Կայքի ամենակարևոր բաներից մեկն է, որ ինձ համար շատ ողջունելի է, որ ձեր հեռուստաընկերությունը իդեմս ղեկավարության շատ լավ է հասկանում այդ տենդենսները ու ինքն է առաջինը ձեռնամուխ լինում, որ միշտ կայքը թարմ լինի, միշտ տեմպի մեջ լինի, որովհետև ես միշտ իմ ընկերներին եմ ասում, որ կայքը դա կենդանի օրգանիզմ է, պետք է անընդհատ հետևել, ժամանակին վերահսկել, պաշտպանվել, տեխնոլոգիական ինչ-որ անվտանգության միջոցներ կիրառել հետագա խնդիրներից խուսափելու համար։ Այս պահին կայքում եթերի հեռարձակումը փորձնական է։ Փորձնական փուլի ավարտից հետո օնլայն կհեռարձակվեն միայն հեռուստաընկերության սեփական արտադրության հաղորդումները։ Դրանցից են դեմարդեմը, լուրերը, օրվա հոբելիարները, մարզպետարանի ժամը։ Կայքի այցելուները կարող են ժամերի մասին տեղեկանալ կայքում տեղադրված շաբաթված ծրագրից։ Կայքի ադմինիստրատոր Տաթևիկ Ճուղուրյանը ասում է, որ այժմ կայքի ցանկացած հաղորդում կամ ռեպորտաժ հեշտությամբ կարելի է կիսվել սոցիալական տարբեր ցանցերում։ Վերազինումից հետո կայքում ավելացել է նաև ֆոտոլուր բաժինը։ Կան դեպքեր, երբ ռեպորտաժը դեռևս պատրաստ չէ, և մենք կարող ենք ֆոտոների միջոցով այդ տվյալ իրադարձության մասին ծանոթել հանրությանը, նրանք սկզբում իմանան ֆոտոների միջոցով։ Բացի այդ, ակնառու իրադարձությունները հետաքրքիր, մենք ֆոտոշարքով էլի 10-15 ֆոտոներով մենք կներկայացնենք մեր լսարանին։ Դե ինչ, անկյուն 3.am կայքի օգնությամբ հետևեք մեր եթերին նաև օնլայն, իսկ մեր անձնակազմը կփորձի ավելի հետաքրքիր հաղորդումներով և ձեզ համար անհրաժեշտ նորություններով հագեցնել այն։ Լուսինե Փարզադանյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։